Արդեն 8-րդ տարին Լորեցի ու Գյումրեցի ստեղծագործողների մայիսի 1-ը վերածվում է գրականության առանձնահատուկ տոնի։ Մի քանի տասնյակ երիտասարդ ստեղծագործողների, գրականագետների ու գրականասերների մեկտեղում է Վաղամեռի բանաստեղծ Արարատ Մկրտումյանի անվան հանրապետական գրական երիտասարդական մրցանակաբաշխությունը, որն առանձնանում է յուրահատուկ մթնոլորտով, մոտեցումներով ու ճաշակով։ Այս տարի Արարատ Մկրտումյան գրական մրցանակաբաշխությունն անցկացվում էր Լորվա Գեղատեսիլ վայրերից մեկում, Հաղպատում։ Գրական մրցանակաբաշխությունն անցկացվում է Արարատ Մկրտումյան հիմնադրամի կողմից, բանաստեղծի եղբայր Արթուր Մկրտումյանի հովանավորությամբ, և նպատակ ունի բացահայտել սկսնակ ստեղծագործողներին, խրախուսել ու տպագրելով նրանց ստեղծագործությունները հայտնի դարձնել լայն հանրությանը։ Այս տարիների ընթացքում գրական այս մրցանակաբաշխությունն ապացուցել է, որ կենսունակ է և իր տերակատարումն ունի հանրապետության գրական ստեղծագործական կյանքում։ Արարատ Մկրտումյանը մեր երիտասարդ տաղանդավոր բանաստեղծներից էր, որը 88 թվականի երկրաշարժից զոհվեց, նրա բանաստեղծությունների գիրքը հրատարակվեց այդ մահու, և եղբայրը, հրաշալի մարդ Արթուր Մկրտումյանը, եղբոր հիշատակը հարգելու, նաև մեր ստեղծագործող երիտասարդներին ոգևորելու համար հիմնադրամ ստեղծեց, և հիմնադրանով կազմակերպվում է այս մրցանակաբաշխությունը։ Մրցանակաբաշխությունը հանրապետությունում եզակի է ուղված բացառապես երիտասարդ ստեղծագործողների բացահայտմանը, հարստացնելով նրանց ստեղծագործական կյանքը։ Նախորդ տարի մրցանակաբաշխության մեջ պոեզիայի ժանրին ավելացել է նաև արձակը։ Մրցանակաբաշխությունը 1 տարի տեղի ունենում Լուրվա տարածաշրջանում, 1 տարի Գյումրիում, Շիրակի տարածաշրջանում, այնպես որ այսօր առիթ ունենք հերթական անգամ հիանալու մեր երիտասարդ ստեղծագործողներով, և համոզված եմ, որ կունենանք շատ բարձր և տպավորություններ, և տրամադրություն, և ամենակարևորը հուսադրող էջ կլինի սա մեր հետագա այս ոչ հեշտ տարիներին, ոչ հեշտ օրերին ապրելու համար, թե մեզ, թե ստեղծագործողների համար։ Արթուր Մկրտումյանը նկատել է, որ երիտասարդության շրջանում գրականության հանդեպ սիրո մի նոր ալիք է հասունանում, ինչն էլ ոգևորում է նաև իրեն շարունակել աջակցությունն այս մրցանակաբաշխության միջոցով։ Ինձ ուղղակի հիացնում է երիտասարդների եռանդը, որով իրենք մասնակցում են, որով այդ մրցույթային տրամադրությունը ներկայացնում են, և հիանում եմ նաև նրանով, որ տեսեք քանի հոգի այս մրցանակաբաշխության արդյունքում, քանի հաղթող դարձել է Հայաստանի գրողների միության անդամ երիտասարդ տարիքում, դա հրաշալի է։ Մրցանակաբաշխության այս տարիների ընթացքում արդեն 20 գիրք է տպագրվել, որոնցից 4-ում ներկայացված են մրցանակաբաշխության այս տարվա հաղթողների անունները։ Շատ կարևոր է նման մրցանակաբաշխությունները հատկապես մարզերի համար, ու երբ 17 թվականին որոշվեց այս մրցանակաբաշխություն անցկացնել մի տարի Գյումրիում, մի տարի Վանաձորում, մենք չենք սպասում արդյունքները այսպիսին կլինեն, ու նաև շատ կարևոր էր Արծաթի հետ կապված, արդեն երկրորդ տարին ինչ Արծաթի մրցանակաբաշխությունը մենք անցկացնում, այսօր արդեն թիվը բավականին մեծ է, 14 արծագատիր ստեղծագործողներ մինչև 31 տարեկան, իսկ 31 տարեկանը Արարատ Մկրտումյանի տարիքն էր, երբ նա հրաժեշտ տվեց մեր երկրային կյանքին, մինչև 31 տարեկան 14 ստեղծագործողներ, արծագատիրներ մասնակցեցին են այդ մրցանակաբաշխությանը։ Պոեզիայի անվանակարգում 11 մասնակից ունենք, որոնցից մեկը առաջին մրցանակի արժանացել, մնացած 10 հեղինակների ստեղծագործությունները տպագրվել են անթոլոգիայով, այսինքն առաջին մրցանակից բացի 10 հոգու կտրվի նաև խրախուսական մրցանակներ։ Արցակի անվանակարգում ավելի շատ մասնակիցներ կան Շիրակի մարզից։ Փաստորեն ստացվում է, որ Արարատ Մկրտումյանի հիշատակի նվիրված գրական այս մրցանակաբաշխության արդյունքում հայ գրական ֆոնդը հարստացավ 20 գրքով, և բացի հաղթող հեղինակների 10 ժողովածուների եւս 10 անթոլոգիաներում ավելի քան 100 երիտասարդ գրողների աշխատանքները տպագրվել են։ 8-րդ մրցանակաբաշխությանը ներկա է նաև նախորդող տարիների հաղթած ստեղծագործողներ։ Այս մրցանակաբաշխությունը մեծ հնարավորություն է ստեղծում երիտասարդ ստեղծագործողների համար նախ կայանալու, որովհետև եթե չլինի ժողովածու, չեն կայանա, այդպես
ավելի են մեզ ճանաչում։ Արարատ Մկրտումյանն իր կարճ ատև կյանքի ընթացքում միշտ եղել է պրպտումների մեջ գրել բանաստեղծություններ, քառյակներ, բալադներ, քննադատական ու հրապարակախոսական հոդվածներ։ Տպագրվել է հայտնի թերթերում ղեկավարել գրական խմբակ։ Խորհրդային փակ համակարգում նա չէր վախենում բարձրաձայնել ճշմարտությունը, ռեալիստ էր, հիշում են նրան ճանաչողները։ Արարատ Մկրտումյանը մեր ժամանակակից հայ պոեզիայի իրոք կարելի ասել լեգենդար ներկայացուցիչներից է։ Տեսեք ինչ տեղի ունեցավ, խորհրդային տարիներին փակ համակարգ էր և հնարավորություն չէր ընձեռվում, որպեսի խոսքը ավելի բաց ասվեր։ Ահա եկավ 60-ականներին մի սերունդ, որը կարողացավ այսպես թե այնպես փոքրինչ հաղթահարել դա, բայց ահա 70-80-ականներին մուտ գործող գրականություն, մուտ գործող այն շարժի հզոր ուժը, որի մեջ էր անպայման Արարատ Մկրտումյանը, որը կարելի ասել դպրոց ստեղծեց նաև Աշոտ Ավդալյան, Արարատ Մկրտումյան, Զուլոյան, սրանք այն կարկառուն պոեզիայի ներկայացուցիչներն էին, որոնք հետևորդներ ունեցան։ Ցավալիորեն կիսատ է մնում ինձ համար Արարատ Մկրտումյանի ստեղծագործությունը կապված իր կյանքի հետ, որովհետև բանաստեղծականային համակարգը, պոետականային մեծ լայն համակարգը, որ ընտրել էր գրողը, այսինքն բերում էր հիբրիդ էր ստեղծում դասական մեր ստեղծագործության և նորարարական գիտակցության հոսք ենտեղ կարող ենք տեսնել, այլախոհություն կարող ենք տեսնել, պատկերների արտասովոր անցումներ մենք կարող ենք տեսնել, այս երկուսի համատեղումից, հիբրիդից ստանում էր մի շատ հրաշալի գեղարվեստական տեքստ, որ այսօր մեզ ապրեսնում է։ Նման մրցանակաբաշխությունը միշտ ողջունելի են, որովհետև իրոք ստեղծագործողներին հայտնաբերում, գետնում, խրախուսում են, և Թումանյան ասում էր, ծառը պետք է ջրես, որպեսի հետո տեսնես, պտուղ տվես, թե չտվես, հիմա նկատում են, և Արարատ Մկրտումյանի մրցանակը շնորհիվ ուրեմն Արթուր Մկրտումյանի հրաշալի բան է, որովհետև այո, այդ ծառը ջրում է, խրախուսում է երիտասարդներ, երիտասարդներ ստեղծում են, ստեղծագործում են։ Մրցանակաբաշխության հանձնաժողով նա արդեն որոշել էր առաջին մրցանակակիրներին, որոնց հանձնվեցին ոսկե մեդալներ։ Գրական առաջին քայլերս հենց Արարատ Մկրտումյան մրցանակաբաշխության միջոցով եմ սկսել տարիներ առաջ, և առաջին անգամ հենց տպագրվել եմ այս մրցանակաբաշխության միջոցով անթոլոգիայում։ Հետագա քայլերս արդեն իսկ շարունակվեցին զուգահեռ և նշված մրցանակաբաշխության միջոցով, և նաև թերթերում սկսեցի տպագրվել։ Այսօր արդեն իսկ առաջին մրցանակին արժանացա, որը խիստ պարտավորեցնող է ինձ համար, խիստ ուրախ եմ, երախտապարտ եմ ու նաև երախտիքս եմ համարում, պարտքս եմ համարում գործը շարունակել այնպես, որ աշխատանքս ի նպաստ հայ գրականության և հայ պոեզիայի գործի։ Այս մրցանակաբաշխությունը վաղուց եմ ծանոթ, այսպես ասած, և շատ մեծ անուն ու հրճակ ունեցող մրցանակաբաշխություն է նաև, ու շատ մեծ պատիվ է, այսպես ասած, այս մրցանակաբաշխությունում հաղթելը, ու ինչպես արդեն ասացի, սա նաև մեծ պարտավորություն է արժանի լինելու նաև հետագայում այս մրցանակի կրողը լինելու, պետք է անեմ ավելին, ինչ կարող եմ։ Գրական, երաժշտական, թատերականացված ցերեկույթը, որ կազմակերպել էր Ալավերդու դրամատիկական թատրոնի ղեկավար Հրաչյա Պապինյանը, իսկապես տարբերվող էր իր ձևաչափի մեջ, ուրույն ու եզակի։ Գրական ցերեկույթի մասնակիցները հեռացան մեծ տպավորություններով, ըստ էության մի քանի ժամով կտրվելով իրականությունից, ապրելով ու շնչելով պոեզիայով ու Արարատ Մկրտումյանով։ Մերիկոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրայր Անկյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։